Միայն հայկականն ու հայրենականը Made in Armenia անվանը համապատասխանող 300-ից ավելի հայկական արտադրանք 4 օր կլինի մեկ վայրում։ Բիզնես համագործակցություն փնտրող օտարերկրացի գործարարներին ցուցահանդեսն ամենաշատն է հետաքրքրել հայկական քաղցրավենիքից մինչև անոթաչու սարքեր ու նոր տեխնոլոգիաներ այստեղ կարելի է գտնել։ Հենց սկզբում այցելուներին դիմավորում են հայկական շքեղ զարդերը, ոսկերչական տաղավարները պահանջված են։ Մեր հայկական թռչնատառերն են, շատ հետաքրքրություն են առաջացնում մարդկանց մոտ։ Մեկ տաղավարային կողմ հայկական տեխնոլոգիական հպարտությունն է, Armfon-ը հայկական արտադրության հեռախոսների պլանշետների մասին հարց Նասպարեն Արսեն Գրիգորյանը պատրաստ է գնել, բայց հատուկ տեխնոլոգիական սպասումներ ունի։ Հիշում ունենք, որ հարավում մեր հայկական բրենդը մի 2 տարի հետո գոնե ամենաշատը, ու մինիմում Samsung-ին չզիջի։ Հանրապետության նախագահը նույնպես այստեղ է շրջում է բոլոր տաղավարներով մեկ առ մեկ տեսնում, թե ինչ եւ ինչպես է արտադրվում Հայաստանում։ Սա ամենաաղմկոտ ու հանելուկային տաղավարն է։ 360 աստիճան դիտողականությամբ աստղային ֆիլմը դիտողներից մեկն է Սերժ Սարգսյանն է, ֆիլմի հեղինակները ֆիքսել են նախագահը, կինոդիտումը հրաշալի անվանեց։ Ամենաչսովորող աշակերտն էլ տեսողական հիշողությամբ կարողանա ինչ-որ բան տեսնել, հիշել ու մտապահել, սովորել։ Մարդաշատ տաղավարում նախագահին խոստանում են, որ հայկական բանկերում, սպասարկման այլ ոլորտներում ու հետո նաև պետական հաստատություններում հերթեր այլևս չեն լինելու։ Հերթերի կառավարման սարքեր արտադրող ընկերությունը հիմա էլ նոր հավելված է ներկայացնում, հերթագրվել կարելի է տանը նստած։ Ցանկացած վայրից վերցնում են, ընտրում են այն ծառայությունը, որ պետք է ստանան եւ նշում են ժամը ցանկալի եւ գնում են այդ ժամին սպասարկում են։ Հայկական տանձի Made in Armenia կոմպոտ հատուկ հանրապետության ղեկավարի համար թեթև արդյունաբերության բոլոր բարիկները այստեղ են քաղցել հյութերից հետո տեղական սննդարար մսի պահածոնելն են։ Հայկ Հովսեփյանը ցույց է տալիս հատուկ նախագահի համար բացված տավարի մսով պահածոն։ Ամեն ինչ այնպես է, ինչպես հեռավոր խորթային տարիներին։ Որևէ տեսակի գենետիկապես մոդիֆիկացված հավելումներ կամ ակտիվ հավելումներ կամ սոյայի տեսականի բացառում են։ Ոչ միայն համտեսելու, այլ նաև շոշափելու համար հայ արտադրողները նախագահին առաջարկում են համոզվել, իրենք կարում են որակյալ հագուստ։ Գեղեցիկ, հարմար ու միայն հայկական մանուկների ու կանանց հագուստի հեղինակը մոդելավորող Արմինեն է։ Սա այն փոքրիկներն են, որոնք կրում են մեր հագուստը։ Համեղ, գեղեցիկ, նորարար, բուրումնավետ ու օգտակար եւ միմիայն հայկական արտադրության ապրանքների ցուցահանդեսը Էկոնոմիկայի նախարարի պաշտոնակատարն անվանում է 25-ամյա տնտեսական զորահանդես եւ եւս մեկ ապացույց, որ Հայաստանում հնարավոր է ստեղծել ապրանք, որը կարելի է համարձակ ներկայացնել աշխարհին։ Մանու Իրիցյան, Կարեն Սիմոնյան, ժամը լրատվական։